Այսօր 2025 թվականի մայիսի 21-ն է։ Եւ ես հիմա եվրոպական եւ հայկական դրոշներով գնում եմ հանդիպելու իմ գործընկերներին, կուսակիցներին, համախոհներին Հայաստանի արտգործնախարարության դիմաց, որտեղ այսօր այցելել է Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը։ Մենք գնում ենք բողոքի ցույց անելու։ Կարծես ինչի ենք մենք դա անում 2025 թվականին։ Օրենքն է արդեն ընդունվել Հայաստանի Եվրամիությանը անդամակցելու մասին։ Նստենք, սպասենք։ Ոչ։ Նստելով ու սպասելով ոչինչ չի լինի։ Եթե մենք չպայքարենք, այդ օրենքն էլ չէր լինի։ Եւ որևէ հույս էլ չէր լինի։ Եւ մեր եւ ձեր երեխաները կրկին ապրելու են ռուս-թուրքական գաղութում։ Չի կարելի մնալ տանը ու սպասել։ Աստված մեծ է, բայց Աստված օգնում է միայն մեծահոգի մարդկանց։ Շարժվեք, պայքարեք։